Աբովյան քաղաքի առևտրականներն արդեն քանի օր է բողոքի ցույցի են դուրս եկել, պահանջելով կոտայքի տարածքային հարկային տեսչության պատվահագն Սահակյանի հրաժարականը։ Այս պահանջին են միացել շուրջ 200 մանր ու միջին բիզնեսի ներկայացուցիչ։ Պահանջի չկատարման դեպքում սպառնում են գործադուլ հայտարարել, փակել խանութների դռները, դադարել հարկեր վճարել։ Առևտրականները պատմում են, թե վերջին 2-3 ամիսներին տեսչության պետի պաշտոնում նշանակված Սահակյանը հարկային տերորի է ենթարկում իրենց։ Բոլորիս դիպլոմաբար ահաբեկելով ակտեր են գրում, բոլորիս ստիպում են բարձրացնենք աշխատավարձները, անկախ նրանից ով է քո մոտ աշխատում։ Իմ մոտ ընտանեկան բիզնես է, ես եմ գրանցված աշխատող հայրս, 45,000 աշխատավարձ ձևական բնույթ գրելու համար գրել ենք, ես օրս ու աշխատավարձ չեմ տալի, ստիպողաբար սարքել եմ ընտանասուհին, որ իրաց պլաները կատարենք։ Բողոքների շարքում առևտրականները թվարկում են ՀԴՄ կտրոնների հարցը։ Ասում են, թե հարկայինի ուղարկած մարդիկ որոշ դեպքերում շփոթության մեջ են գցում վաճառողին, այնպիսի իրավիճակ են ստեղծում, որ ՀԴՄ կտրոն չի տրամադրվում, ինչի պատճառով էլ ակտ է գրվում կամ խանութը փակվում։ Եկել են առել 7000 դրամանոց ապրանք, հետո այդ ապրանքը հետ են բերել, 8000 դրամանոցն են ուզել, նույն պահին են հետ բերել այդ ապրանքը։ 8000 այդ աշխատողը խառնվել էր, 7000 չեկը խփել տվել, 1000 դրամի չեկը չի տվել։ Հա։ Ուրեմն 1000 դրամի պատճառով տուգանք 150,000 տուգանքն է, 25,000 եսիմքի վարչականն է, բայց ՀԴՄ ակտը ամենացածը բանն է, դա պիտի լինի մաքսիմում 10,000 թող 15,000 Եկել են իմ խանութից, ոչինչ չեն գնել, ունեմ 2 հատ խանութ։ Հա։ Դեմդեմից։ Մի խանութից ոչինչ չեն գնել, ուզել են մի զուտ նասկի, նասկի աղջիկս չի տվել, ասել ՀԴՄ չեկելս։ Երջացրում ամաս գնությունը բերի։ Չեկելի բերել եմ դրելը, մեկ էլ եկել եմ բատերն ով է, եկեք ստեղ։ Դերը եկել է, ես եկել եմ ոտիկացիլ, բարեցիս, բարեցիս, ինչ հացկա, աս ինչ հացկա, լուծովը ես։ Եկեք հացի լուծով տակ, ինչ է եղել։ Մա ձեր վրա ուղարկել եմ հայտարարա գիրաբացված, ձեր վրա հարիցնազար տուգան։ Աս եթե քաղցը ձևում ես ուզում, այդ տուգանքը գրի։ Ինչի համար այդ տուգանքը չարտա։ Ոչ մանի։ Ման չի արել, ուղղակի ուզմա գրի։ Փոքր ու միջին բիզնեսով գոյատևող աբովյանցիների պահանջներից մեկն էլ հարկային բեռի թեթևացումն է։ Ինքը կարա 5 անգամ 5 հատ լուցկի առնի, 5 հատ լուցկի։ Ամեն մեկի մեջ 2 դրամ փող ունես, 3.5 դրամ պետք է մուծես։ Եթե դու 50% մտնես մի ապրանքի մեջ, 100-ը վառնես 200-ով, 150-ով ծախես, հա 10 դրամ կտաս իրան։ Հարկային տեսության պետի դեմ ուղված բողոքներից մեկն էլ վերաբերում է սխալ ցուցանիշներ ցույց տալուն։ Ասում են, թե հարկային տեսուչները պարտադրում են առևտրականներին շրջանառությունից ավելի գումարներ ցույց տալ, որպեսզի ավելի մեծ թվով հարկեր գանձվեն, ինչպես նաև պարտադրում են աշխատողներին վճարել նվազագույնից ավելի աշխատավարձ։ Աշխատողի աշխատավարձ ինքը ստանում է օրինակի համար 50,000, պետք է գրանցես 100,000։ Ինչի՞։ Որ ինքը ավելան։ Տարեկան ցույց եմ տալիս 50 միլիոն։ Պետքան ունեն մեկ։ Պետքան շրջանառություն, ունեմ, չունեմ ցույց եմ տալիս։ Ինչի՞ է ցույց տալիս բա։ Պետք է օրենքը պետությանը ցույց տա, որ պետությունը հարստանա։ Պետական եկամուտների կոմիտեի մամուլի ծառայության տարածած հաղորդագրության համաձայն Աբովյանի առևտրականները սխալ իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ են տարածում։ Նշվում է, որ տուգանված առևտրականներից մեկի Ռայա Ղարամանյանի բողոքն է սա։ Նա շահագրգռված է այս բողոքի ակցիայով և սրանով մտադիր է թաքցնել իր մեղքը։